Գիտանայք միջնորդությունների հետ կապված մենք ունենք որոշակի դատողություններ, որոնք ցանկանում ենք ներկայացնել, սակայն ցանկանում եմ տեղեկացնել դատարանին, որ վերաքննիչ Սուրիական դատարանը դատական նիստ է նշանակել իմ պաշտպանյալներից երկուսի մասով ժամը 3-ին եւ ժամը 4:30, ընդ որում ես տեղեկացրել եմ դատարանին, որ ձեր նախագահության նիստ է նշանակված ժամը 1-ին, պարոն Արմեն Դանելյանի նախագահությամբ է այդ նիստերը, պարոն Դանելյանը նշել է, որ ստուգել է իհարկե իր գրաֆիկում այլտեղ, որպեսզի կարողանա չխոչընդոտել այլ դատական նիստին, սակայն որևէ ավակ այլ օր չի ունեցել եւ նշանակել է դատական նիստերը։ Նկատի ունենալով այն հանգամանքը, որ իր պաշտպանյալների ազատության հարցն է քննարկվում վերաքննիչ դատարանում եւ արդեն իսկ ստուգվում է այդ գործով ստուգվում է առաջնակարգ դատարանի որոշման օրինականությունը արդեն 40 օր անցել է եւ ավել, ուստի եւ պետք է այս դատական նիստի դարանան, որպեսզի մասնակցեն մյուս դատական նիստին։ Նկատի ունենալով այն ժամանակը, որը արդեն անցկացան է, վերաքննիչ դատարան հասնելու խնդիր կա, եւ մենք հարցեր ունենք բարձրացնելու, որոնք հաջորդի դատական նիստերին են վերաբերելի, ես պետք է խնդրեմ դատարանին, որպեսզի այդ միջնորդության քննարկումը մի փոքր հետագայում մենք այլ միջնորդություն ունենք կատարելու, որպեսզի կարողանանք մեր դիրքորոշումները այդ միջնորդության վերաբերյալ լրացուցիչ հայտնել կապված համանդրական դատարանի դիրքորոշումները։ Ինչ միջնորդության մասին է խոսքը։ Միջնորդությունը հարկերտի ասեմ, վերաբերվում է պարոն Գևորգյանի պատգամավորական գործունեության հետ կապված, թե որ օրերին նա աշխատանքային ծանրաբեռնված ունի, հաջորդի դատական նիստեր նշանակելու հետ կապված, ասեմ, որ դատախազը ըստ էության իր խոսքում ծայրահեղությունների դիմեց, որովհետև տեսեք, այո, կարելի է ինչ որտեղ ապրելու իրավունք ունի դատախազային ասածը, որ ստացվում է, որ եթե անդը պատգամավոր է, ապա աշխատանքային օրերին դատական նիստեր չպիտի նշանակվեն, որովհետև ցանկացած դեպքում կխոչընդոտվի իր գործունեությանը, բայց պարոն Գևորգյանը երբևէ նման նկատառումներով այս դատական նիստի դալիճ չի եկել ասել, ինքը ընդհանրապես դատական նիստեր մի նշանակեք, որովհետև իմ ազգային ժողովի պատգամավորական գործունեության հետ կապված այսօր ես ինչ հանդիպում ունեմ կամ այնինչ հանդիպում ունեմ, բայց եղել են այս ընթացքում օրեր, երբ որ պարոն Գևորգյանի համար շատ էական են եղել եւ նաեւ որպես պատգամավոր վերագործունեության հետ կապված, ինքը չի կարող ուղղակի այդ օրերը պատասխանել, որտեղ իր որոշմամբ չի եղել կատարել։ Ուստի արգելի դատարանից գրավոր է կներկայացնեմ իհարկե, ներկայացնում եմ պարոն Գևորգյանի խնդրանքի միջնորդությունը, որով մենք տեղեկացնում ենք այն օրերը, որոնք մենք գտնում ենք, որ դատական նիստեր չպիտի գումարվեն։ Ինչու հատկապես այսօր եմ ես սա անում արգելի դատարան, որովհետև ձեզ նաև տեղեկացնում եմ, որ ամսի դեկտեմբերի 28-ից մինչև հունվարի 15-ը ես գտնվելու եմ արտակարգում եւ Հայաստանի Հանրապետությունում չեմ գտնվելու եւ մեր իմացողները գիտեն, որ մենք միշտ այդ օրերին արտերկրում ենք գտնվում եւ արտերկրում ենք դիմավորում ենք գտալու։ Ինչևէ, քանի որ հանրապետությունում չեմ լինելու եւ հաջորդ ձեր դատական նիստը, որը նշանակում է ամսի 28-ին ես ներկա չեմ կարող գտնվել, ես պետք է խնդրեմ այդ օրը դատական նիստ չգումարել, ուստի այդ միջնորդությունը ներկայացնում եմ այսօր։ Ընթերցեմ երևի արգելի դատարան, պարոն Գևորգյանի միջնորդությունն է, տեղեկացնում եմ ձեզ, որ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 99-րդ հոդվածի եւ Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 35-րդ հոդվածի առաջին մասի համաձայն Ազգային ժողովի հերթական նստաշրջանները գումարվում են տարեկան 2 անգամ, հունվարի 3-րդ երկուշաբթից մինչև հունիսի 3-րդ հինգշաբթին եւ սեպտեմբերի 2-րդ երկուշաբթից մինչև դեկտեմբերի 3-րդ հինգշաբթին։ Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 36-րդ հոդվածի առաջին մասի համաձայն հերթական նստաշրջանի առաջին հերթական նիստերը որպես կանոն գումարվում են երկուշաբթիից հինգշաբթի, իսկ մյուս հերթական նիստերը 3 շաբաթը 1, 3 շաբթի ուրբաթ։ Այսպիսով 2022 թվականի գարնանային նստաշրջանի ընթացքում
հունվարի 17-ից 20-ը, փետրվարի 8-ից 9-ը, մարտի 1-ից 4-ը, 22-ից 25-ը, ապրիլի 12-ից 15-ը, մայիսի 3-ից 6-ը, 24-ից 27-ը, հունիսի 14-ից 16-ը կայանալու են ազգային ժողովի հերթական նիստերը։ Իսկ ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 4-րդ հոդվածի առաջին մասի 2-րդ կետի համաձայն պատգամավորը պարտավոր է մասնակցել ազգային ժողովի, ինչպես նաև իր անդամակցած հանձնաժողովի աշխատանքային խմբերի նիստերին։ Իսկ 4-րդ մասում ամրագրված է պատգամավորը պարտավոր է պահպանել պատգամավորական էթիկայի կանոնները։ Միևնույն ժամանակ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորի գործունեության երաշխիքների մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 3-րդ հոդվածի 2-րդ մասում ի թիվը կայանի ամրագրված է օրենքը հարգելու և օրենքին ենթարկվելու, ազգային ժողովի նիստերի անցկացման կարգը պահպանելու պատգամավորական էթիկայի կանոնները։ Միևնույն ժամանակ պետք է նշել, որ 2022 թվականի հունվարի 24-ից 28-ը, ապրիլի 25-ից 29-ը, հունիսի 20-ից 24-ը կայանալու են ԵԽԽՎ լիագումար նիստերը, որոնց ևս պարոն Գևորգյանը պարտավոր է մասնակցել որպես ազգային ժողովի պատվիրակության անդամ։ Հարկ է նշել, որ ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքը դարձնում է սահմանադրական օրենքների, այսինքն օրգանիկ օրենքների խմբին, մինչդեռ դատական նիստերը, որոնք նշանակվում են դատարանների կողմից, իրականացում են քրեական դատավարության օրենսգրքի կարգավորումների հիման վրա, որը սահմանադրական օրենք չէ։ Բացի այդ, սահմանադրության 5-րդ հոդվածի 2-րդ մասի համաձայն օրենքները պետք է համապատասխանեն սահմանադրական օրենքներին։ Այսպիսով, իրավական նորմերի աստիճանակարգության հարցում սահմանադրիչն ընդգծել է սահմանադրական օրենքի առավել բարձր իրավական ուժով ոչված լինելու հանգամանքը։ Բացի այդ, արդեն իսկ որոշակի մեջբերումներ արվեցին սահմանադրական դատարանի 21 թվականի դեկտեմբերի 7-ից 16-19 որոշման շրջանակներում արձանագրված սահմանադրական դատարանի դիրքորոշումից, հարգելի դատարան, դրանք ես այս բանին չեմ կրկնի, որովհետև արդեն իսկ մեջբերվել, որով հստակ մատնանշում է, որ ազգային ժողովի գործունեությանը որևէ խոչընդոտ չպիտի լինի, արտաքին միջամտություններ չպիտի լինեն և դրանով պայմանավորված պատգամավորական գործունեության խոչընդոտներ չպիտի լինեն։ Միևնույն ժամանակ հիշատակված որոշմամբ անդրադառնալով Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի 31-րդ հոդվածի առաջին մասի 3-րդ կետի սահմանադրականությանը, սահմանադրական դատարանն ընդգծել է, որ պատգամավորին անձեռնմխելիությամբ տրվող պաշտպանությունը հաղթահարված չլինելու պարագայում քրեական վարույթը չկասեցնելը որևէ կերպ չի նշանակում, ենթադրում վարույթ իրականացնող մարմնի լիազորություն կատարելու գործողություններ, կայացնելու որոշումներ, որոնք ուղղակիորեն ներազդում են պատգամավորին անձեռնմխելիությամբ տրվող պաշտպանության վրա։ Բացի սահմանված դեպքերից լինելու են նաև ԱԺ արտահայտ նստաշրջաններ և նիստեր, մի խորհրդարանական արտասահմանյան հանդիպումներ և այցեր, ԵՕ-ում համապատասխան հանձնաժողովի և քաղաքական խմբի նիստեր, որոնց անցկացման ժամկետների և վայրերի մասով դատարանը լրացուցիչ կտեղեկացվի։ Ուստի խնդրում ենք ձեր այցում գտնվող քրեական գործի շրջանակներում հրավիրվող դատական նիստերը չնշանակել արդեն իսկ հայտնի և նշված օրերին և հաշվի առնել այն հանգամանքը, որ Արմեն Գևորգյանը որպես ազգային ժողովի պատգամավոր, ազգային ժողովի մշտական հանձնաժողովի նախագահ, ԵԽԽՎ-ում հայկական պատվիրակության հիմնական անդամ և մի շարք միջխորհրդարանական պատվիրակությունների ղեկավար և անդամ պարտավոր է իրականացնել սահմանադրությամբ, ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքով և Հայաստանի Հանրապետության կողմից վավերացված միջազգային պայմանագրերով իրեն վերապահված պարտականությունները, գործառույթները և լիազորությունները։ Հարգելի դատարան, ներկայացնում եմ վերահսկվող։ Ընդ որում նշեմ, որ հարգելի դատարան, և դատապարտը խոսում է նրա մասին, որ եթե հիմա ասում է, որ ոչ թե այս դատավարությունն է խոչընդոտում պատգամավորական գործունեությանը, այլ Արմեն Գևորգյանի պատգամավորական գործունեությունն է խոչընդոտում այս
դատավարությանը եւ այլ գործին, այստեղ ասում ամեն ինչ արգելի դատարան, այստեղ ասելու բան չի մնում ընդհանրապես, առավելևս ասելու բան չի մնում, երբ որ դատախազն ասում է, որ Սահմանադրական դատարանի որոշումը չի կայացել Արմեն Գևորգյանի վերաբերյալ։ Սա ինձ ասում են, որ ասելու բան չկա, որովհետև եթե առաջի կոնստիտուցիան օրենք հարցնենք, ինքը կասի, որ չպիտի լինի անձի վերաբերյալ Սահմանադրական դատարանի որոշում, Սահմանադրական դատարանի որոշումը նորից ուրիշ բանի է վերաբերվում, օրենքի Սահմանադրականության հարցին է վերաբերվում, եւ այդ դիրքորոշումը տարածելի է հավասարաչափ բոլորի նկատմամբ հարգելի դատարան եւ ոչ թե անձի վերաբերյալ պետք է լինի, որ տարածի Սահմանադրական դատարանի որոշումը։ Եվ այստեղ հարցը Աթաչյանը, իսկ այս ամբողջ ընթացքում, երբ հարցեր են բարձրացվել պարոն Գևորգյանի պատգամավորական գործունեության հետ կապված, եղել է մի դեպք, եւ մեկ դեպք, որ դատարանն ասի այդ որոշման այդ մասով համաձայն է եւ ոչնչոց չի հանդիսանալու դատական նիստերը այդ գործունեության համար, որովհետեւ մենք ասենք, որ դատարանը տեսեք սա թույլ է տվել, իսկ սա համարում է ոչ է, կներեք, սա անհատի միջամտություն չի եւ ոչնչոց չի պատգամավորական գործունեության։ Եվ դատախազները եղել է մի դեպք, երբ որ դատախազը կանգնում ու ասի, այո, ես գտնում եմ, որ որպես պատգամավոր Արմեն Գևորգյանը եւ նաեւ որպես Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի պատգամավոր եւ Հայաստանի Հանրապետության շահերը ներկայացնող անձ գտնում եմ, որ պետք է ներկա գտնվի այնտեղ, որտեղ անհրաժեշտ է, որպեսզի Հայաստանի Հանրապետության շահերից գլխով հարցեր բարձրացվեն։ Հիմա միևնույնն է, շարունակում են մնալ այն դիրքորոշման, որ բոլոր դեպքերում, երբ հարց է բարձրացվում պատգամավորական գործունեության հետ կապված, իրենք հայտնում են դիրքորոշում, որ ոչ, եւ չգիտես ինչու ասում են, որ եթե երեքշաբթի օրերը նշանակված է դատական նիստ, այնպիսի տպավորություն է, որ օրենքով է այդ երեքշաբթի օրերը նշանակված դատական նիստ, եւ այլ օրեր չի կարող լինել, ամեն երեքշաբթի պետք է նիստ գումարվի, ուստի եւ հարգելի դատան, ես խնդրում եմ այս օրերը նկատի ունենալ եւ հաջորդիվ դատական նիստերը նշանակել, նաեւ նկատի ունենալով իմ արտահայտություն լինելու հանգամանքով։ Խնդրում եմ դատական նիստը միաժամանակ հետաձգել հարգելի դատարան, որպեսզի ես կարողանամ ներկայացնել իմ կողմից արդենից վկայակոչված դատական նիստը։ Որ ժամին էր ձեր դատական։ Երեքն է հարգելի դատարան, ես եկա վերապրի դատարանն ասեմ։ Միանում է պաշտպանության կողմից շնորհակալություն։